Այսօր պատրաստելու ենք ֆոնարիկ։ Ինչ անհրաժեշտ՝ արևային պանել, մարտկոց, լեդերը, անջատիչ եւ մեկ հատ դիոդ։ Քանի որ պատրաստելու ենք արևային պանելով, ինքը զայրատկեն ընդունելու է արևային պանելի միջոցով, դրա համար պետք է մի հատ դիոդ։ Դիոդի կոդն է 95397։ Դե ինչ, սկսենք հավաքել։ Ընդհանուր հավաքվելու է այս արևային պանելի վրա։ Մարտկոցը էստեղ։ Վերջ, մարտկոցը արդեն ամրացրեցինք։ Հիմա արդեն լեդերը այս կողմում կլինեն։ Վերջ, ժողովուրդ, լեդերն էլ միացրեցինք։ Հիմա արդեն անցնենք միացումներին։ Ժողովուրդ, այստեղ հիմա զոդումը կատարենք։ Վերջ, ժողովուրդ, մեկ միացումը արեցինք, այս մինուսն էր մարտկոցից, որ գալիս է դեպի LED։ Անցնենք առաջ։ Ժողովուրդ, դիոդի պլյուսի ոտքը միացնում ենք արևային պանելի պլյուսին, իսկ մյուս ոտքը արդեն մարտկոցի պլյուսին է միանում։ Այս նրա համար է, որ մարտկոցից դեպի արևային պանել լարում չգնա եւ արևային պանելը չփչանա։ Ժողովուրդ, այստեղ արդեն դիոդը միացրել եմ, հա, այստեղ մի ոտքը միանգամից արևային պանելին, մյուս ոտքը արդեն լարով միանում է մարտկոցի պլյուսի ոտքին։ Այստեղ լուսադիոդների մոտ այս պլյուսի ոտքը տեղափոխենք, այս մյուս հատվածից հանենք, որպեսզի այստեղ անջատիչն ենք դնելու, միանգամից ավելի հարմար կլինի։ Դե ինչ, ժողովուրդ, արդեն միացումները ամբողջովին արել եմ, մնացել են ընդամենը այս լարերը եւ այս անջատիչը ամրացնել եւ փորձարկենք։ Դե ինչ, ժողովուրդ, ավարտեցինք, ընդհանուր միացումները արեցինք, լարերը ամրացրել եմ, անջատիչը նույնպես, կարող ենք փորձարկել։ Մինչ փորձելը, ժողովուրդ, եթե բաժանորդագրված չեք, անպայման բաժանորդագրվեք, տարածեք իմ վիդեոները, սեղմեք զանգակի վրա, որպեսզի իմ հաջորդ էլ ավելի հետաքրքիր վիդեոները բաց չթողնեք։ Իսկ հիմա փորձարկենք։ Ահա, ժողովուրդ, բավական հզոր լույս է տալիս։ Ահա, ժողովուրդ, հիմա մթության մեջ փորձենք։ Հիմա ստուգենք արևային պանելից տված լարումը տեստերով։ Ստուգենք։ 2.5 վոլտ։ Այս լույսին, որ ավելի շատ ենք պահում, 3.5։ Այս արդեն արևի վրա մոտավոր 4, 4 ու քանի վոլտ կդա, էլի։ Այս մարտկոցի համար բավարար է։ Դե ինչ, այսօրվա համար պատրաստել է այսքանը, հուսով եմ հավանեցիք, դրեք լայքերը, բաժանորդագրվեք, տարածեք իմ վիդեոները, այսքանը, կհանդիպենք հաջորդ վիդեոյում։